2020-ը բարդ տարի էր, դժվարությունները հետևում թողած ազգային գիտական լաբորատորիան նոր ծրագրերով ու մեծ քայլերով առաջ է շարժվում։ Գիտական գործակցության նոր պայմանագրերն արդեն ստորագրել են։ Մեր ինստիտուտի գիտաշխատողները արդեն մեծ մասով մասնակցում էին Ամերիկայում Jefferson Laboratory experiment-ներում, բայց հիմա as հարցը ընդլայնվում է։ Եվ տրվում է որպես electron-ion collider-ի project-ը, որ $2 billion project է։ Ծրագիրը մեկնարկելու համաձայնություն ամերիկյան կողմն անցած ուրբաթ է տվել, արդեն գործի են անցել։ Սա հնարավորություն կտա ոչ միայն մասնակցել գիտական աշխատանքներին, այլև գիտական խմբեր ղեկավարել։ Հայ մասնագետները ներգրաված են նաև միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի ծրագրերին։ Ֆիզիկայի ինստիտուտից շատ կարևոր այդ ծրագրին տեսական ու փորձարարական խմբեր են մասնակցում։ Ինստիտուտի տնօրենը վստահ ծնում է։ Պատերազմից հետո գիտության ոլորտում շատ բան է փոխվել։ Սփյուռքը հայությունն էլ կանգնած է Հայաստանի գիտական հանրության կողքին։ Հասկանալով, որ Հայաստանի նաբական կապված չէ զորքերու հետ, կապված չէ գրվի մեջ հաջողություն գտնելու մեջ, բայց կապված է գիտության մեջ։ Ես տեսնում եմ, որ մեր աբական հոն է։ Սփյուռքահայ համայնքը պատրաստ է նաև խրախուսել գիտությամբ զբաղվող ուսանողներին։ Շոշափելի արդյունքներ արդեն կան։ Այս շաբաթ 1 տասնյակից ավելի ֆիզիկոս կայցելի Հայաստան, գիտությամբ հետաքրքրվող ուսանողներին էլ սեպտեմբերից կրթաթոշակը տրամադրեն։ Արդեն մտածում ենք, ինչպես Հայաստանը գաբել որոշ ամերիկյան գիտության ֆինանսի դարբեր ընկերություններու հետ։ Կարելի է, Իսրայելը անում է, եւ մենք ալ ուզում ենք որ ածևով անենք։ Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիան մի քանի շաբաթից կունենա նաև նոր կրիոգեն կայան, որտեղ կկարողանան բարձր որակի թթվածին արտադրել ու 95%-ով բավարարել հիվանդանոցների պահանջարկը։ Սարքավորումներն օրերանց Հայաստանում կլինեն, կենտրոնը նախորդին չի զիջելու։ Սա իրականություն է դառնում Հայկական բժշկական միջազգային կոմիտեի ու Ամերիկահայ բժշկական համայնքի ջանքերով։ Այս կետրոնը գրնա թթվածին ապահովել Հայաստանին մի ուրիշ 50 տարի։ Ալիխանյանցիները պատրաստվում են նաև 4-րդ հեղափոխության, այս անգամ քվանտային տեխնոլոգիաների ոլորտում։ Համապատասխան բաժանմունքն արդեն կա, գիտնականներն էլ գիտության կոմիտեից ֆինանսավորում են ստացել ու անցել գործի։ Քրիստինե Ոսկանյան, Լուրեր։